Հաջորդ հարցը Թադևոս Ավետիսյան, պատրաստվի պարոն Խաչատրյան։ Պարոն Բաղրատյանը բավական հեշտացրեց իմ գործը, հստակ մի քիչ ավելի մեղ ձևակերպեց, որ այդ մեծամասնությամբ համաձայն եմ, որ այո, Հայաստանի Հանրապետությունում առկա է հարկային տերրորի շատ հստակ հետևողական դրսևորումներ, դրա մասին ես բազմիցս ասել եմ, այսօր դրանք կան, գնալով դրանք ավելի ուզեն չուզեն ավելի ցայտուն դրսևորումներ են ունենալու։ Հիմա այս հարցից հետ կապված, եթե պատասխանեք, նաև դրա արձանագրումը կանենք։ Ինչու, որովհետև շատ հաճախ հարկային պլանավորումը կամ հաջորդ տարվա բյուջեի պլանավորումը հարկային եկամուտների, այսպես ասենք, մոտավորապես ոտի վրա է լինում առանց խորքային ուսումնասիրությունների։ Փաստը այս տարի օրինակ։ Հիմա պարոն Բադասյան, 9 ամիս անցել է, արդեն 10-րդ ամիսն է անցել, կուզենամ հնչեցնեք, եթե հնչեցրել եք կրկնեք, որտեվ ես քիչ առաջ եկա, որքան է ծրագրվածից պակաս հավաքվել հարկային եկամուտները մեր երկրում 2024 թվականի առաջի 10 ամիսներին։ Սա մեկ, երկրորդը, այսինքն, եթե այդ հարկային վարչարարության գործիքակազմը չկիրառվեր, ակնհայտորեն էլ ավելի մենք պակաս հարկահավաքում կունենայինք, որտեվ այդ վարչարարության գործիքակազմից բացի այս տարի մենք օրինակ հարկային որոշակի խստացումներ ենք ունեցել։ Սա մեկ հարց, այսինքն որքան է պակաս հավաքվել և ինչու, ինչ գործոնների հետևանքով։ Երկրորդ հարցը հաջորդ տարվա հետ կապված։ Տեսեք, ես օրինակ և բազմաթիվ այլ մասնագետներ լուրջ խնդիր և ռիսկեր են տեսնում այն հարկային եկամուտները ապահովելու գործում, որը դրված է հաջորդ տարվա պետական բյուջեի հիմքում։ Առաջինը 5-6% տնտեսական աճի կանխատեսումն է, որից պետք է գեներացվեն հարկերը։ Եվ երկրորդը, այսինքն այստեղ կան էական ռիսկեր, որովհետև ակնհայտ է, որ այն գործոնները, որոնք մեզանից անկախ արտաքին գործոններ էին, բերել էին բարձր տնտեսական աճ, այդ գործոնները թուլացել են, թուլանում են, մի պահի վերանալու են, և մեծ դժվարություն առաջանալու 5-6% տնտեսական աճի ապահովման տեսանկյունից։ Եվ երկրորդը, դուք նախատեսում եք նորից երևի հարկային վարչարարության փակագծերում տերրորի արդյունքում ունենալ 0.7% տոկոսային կետ հնա հարկեր հարաբերակցությամբ բարելավում հաջորդ տարի, ինչը չասեմ բավականին հավակնոտ, բայց շատ նաև վտանգավոր ցուցանիշը, եթե ամբողջությամբ մեջ ես նայում, այսինքն մակերեսային նայում ես, հավայ մենք ստվերն ենք կրճատում եւ այլն եւ այլն, բայց 0.7% կետով բարելավում, այդպես միայն ստվերի կրճատման այդ բարի գործի արդյունքում հնարավոր չի։ Այսինքն հաջորդ տարվա հարկային եկամուտների ապահովման նաև ռիսկերը, դժվարությունները, որովհետև այսօր արդեն իսկ մենք տեսնում ենք, որ դուք էապես թերակատարում եք և ձեր թերակատարման հետևանքով պետական բյուջեի մի շարք ծրագրեր ևս թերակատարում են, չկա փող, չկա ծախս այս սկզբունքով, բայց հիմա եկել եք, հեսա գեղեցիկ կձևակերպեք, այսպիսի ծրագրեր ենք անում, այսպես նա աննախադեպ այս աճում, այն աճում, հիմա քիչ առաջ ասեցիք, կրկնապատկել ենք 2017 թվականի համեմատ բյուջեի եկամուտները, ինչը ճիշտ եք ասում, եթե հաջորդ տարի կարողանաք ապահովել, բայց չեք ասում, որ կրկնապատկել եք նաև պետական պարտքը օրինակ և մի շարք այլ մակրոցուցանիշներ։ Դուք էլ ես 4-րդ անգամ անընդհատ իմ հարցի ժամանակ ինձ խանգարում եք։ Դուք շատ երկար եք հարցը տալի, խնդրել ենք ի սկզբանե, ստեղ չէիք, ասցինք, որ ժամանակը կարճ է, որպեսզի բոլորը հասցնեն։ Պարոն Բաղրատյանի ժամանակ ինչի հետ խնդրանքը չհիշեցրիք։ Լավ, այնուամենայնիվ թույլ տվեք ավարտեմ, որովհետև մենք հավաքվել ենք, որ քննարկենք։ Եթե ձեր դուրը չի գալիս, բնականաբար շատ բաներ կա, որ չեք կարողանալու սղացնեք, անցկացնեք։ Երկու հարց ձևակերպեցի, պարոն Բադասյան, ես ուղղակի առաջարկում եմ երկու հարցին էլ անդրադառնաք։ Այսօրվա թերակատարումները և վաղվա այն ռիսկերը, և թող մեր անրությունը նաև ի սկզբանե իմանա, որ այնքան բարձրագույն խոստումները մեծ ռիսկի տակ են։
իրականացման տեսանկյունից։ Դներեք էլի, պարոն Ավետիսյան, եկեք սենց նախ պարոն Բագրատյանը քեսից ընդհատեցինք, որպես արձագանք տվեց, երկրորդ մեր դուրը կարա գա, չգա, դա իրական չի, ինչ հարց ուզում եք, այդ հարցն է կարող եք տալ։ Երրորդը ձեր հարցերի մեծ մասը վերաբերում է ոչ թե Պեկին, այլ Երևի ֆինանսների նախարարությունը, պետական պարտք է Պեկին շկապ ունի ու մնացած բաները, բայց ամեն դեպքում դե կարելի է հարցալու ընթացքում տենց լիքը բաներ ոնց որ դուք եք ասում սղացնելու ինչ-որ ձևակերպումներ անել, դա մենք էլ կարանք պատասխանի ընթացքում անենք, բայց եկեք ամեն մի գերատեսչության բյուջեի վրա կենտրոնանանք ու հասկանանք, որ ամեն մի մարդ պատասխանատու է իր գերատեսչության համար, խնդրեմ պարոն Բադեսյան։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան, երկու հարց տվեցիք, բայց երկու ակնարկ էլ եղավ, ես երկու ակնարկին էլ եմ ուզում անդրադառնալ։ Հայաստանում հարկային տերոր չկա, ուղղակի հարձանագրում, եթե խոսում ենք տերորի մասին, կոնկրետ օրինակներ պետք է բերենք։ Ընդհակառակը մեր վարչարությունը միտված է լավ պայմաններ ապահովել հարկվճարողների համար, և մենք շատ գործընկերային ենք աշխատում Հայաստանի բոլոր հարկվճարողների հետ, և դուք ասցիք, որ ես ինչ-որ լավ ցուցանիշներ եմ փորձում փաթեթավորեմ, բայց եկեք ես ձեզ հետ հարց վերադարձնեմ, ավելի շատ հռետորական։ Դուք համաձայն չեք, որ հազարավոր հարկվճարողների համար մաքսային ընթացակարգերը պարզեցվել են։ Դուք համաձայն չեք, որ հազարավոր մեր քաղաքացիներ, որ ստիպված էին հերթերի մեջ ժամանակ ծախսել, այլևս այդ ժամանակը չեն ծախսում։ Դուք համաձայն չեք, որ նախնական հայտարարագրման պրոցեսը հարյուրավոր տնտեսվարողների համար 2-3 օր մաքսազերծման պրոցեսը վերածել են 15 րոպեից մինչև մի քանի ժամ պրոցեսի։ Այսինքն սա ուղղակի փաթեթավորման հետ կապված չէ, կարծում եմ մենք պետք է ներկայացնենք հանրությանը, թե ինչ ենք անում բիզնեսի կյանքը պարզեցնելու, հեշտացնելու համար, և ես դա էի անում։ Ինչ վերաբերում է նրան, թե որքան է պակաս հավաքագրվել նախնական ծրագրավորված ցուցանիշներից, հիմա դուք լավ գիտեք, որ տարվա ընթացքում այդ ցուցանիշները փոխվում են կախված տնտեսության արձանագրած ցուցանիշներից, և կառավարությունը միշտ փորձում է ոչ թե լավ արդյունքներ կանխատեսել, այլ շատ ավելի լավ, այսինքն նշաձողը դնում է շատ բարձր, որպեսզի բոլորը ձգտենք այդ նշաձողներին հասնել, բայց օրինակ այս տարի շատ լավի փոխարեն լավ արդյունքներ ենք արձանագրել։ Մենք պլանավորում ենք, որ անվանական ՀՆԱ-ն կաճի 11%-ով, անվանական ՀՆԱ-ն նոր կանխատեսմամբ կաճի 7%-ով, ինչը վատ ցուցանիշ չէ, հակառակը լավ ցուցանիշ է, եթե ոչ շատ լավ։ Դե բնականաբար արդեն ակտուալ չի նախապես ծրագրավորված թիվը, որովհետև այլևս մենք նոր կանխատեսում ունենք, այսինքն 2 տրիլիոն 613 միլիարդեր ակնկալվում, եթե 11%-ով անվանական ՀՆԱ-ն կաճեր, հիմա ակնկալում ենք 2 տրիլիոն 455 միլիարդ նոր կանխատեսված ցուցանիշներով, և բնականաբար տարին ավարտելուց հետո նոր հնարավոր կլինի ամփոփել արդյունքները։ Ինչ վերաբերում է արդեն ապագա տարվա համար ծրագրավորված ցուցանիշներից, պետական եկամուտների կոմիտեի խնդիրն է իգիտություն ընդունել այն, ինչ որ մենք պլանավորում ենք կառավարությունում, բայց բնականաբար հարկերը հավաքագրվում են առկա տնտեսությունից, և դուք նշեցիք, որ կրկնակի բյուջեն կրկնապատկվել է, բայց նաև այլ ցուցանիշներ են փոխվել, ու նշեցիք մեր կողմից, ես այդպիսի բան չասցի, դա մեր հարկվճարողների արդյունքն է առաջին հերթին, և մեր ու մեր հարկվճարողների անկեղծ երկխոսությունն է կառավարության և հարկվճարողների, որը բազմաթիվ մեր հարկվճարողի մղել է դեպի կամավոր կարգապահություն, այսինքն ես երբ որ ասում եմ մեր պետական բյուջեի եկամուտները կրկնապատկվել են, ես չեմ գովում ոչ պետական եկամուտների կոմիտեին, ոչ էլ այլ գերատեսչության, ես առաջին հերթին գովում եմ մեր հարկվճարողներին, ովքեր կամավոր կարգապահությամբ, այդ ցուցանիշները նաև կամավոր կարգապահությամբ ապահովել են։ Շնորհակալություն։ Մեկ պարոն Ավետիսյան։ Այո, նախ ուրեմն հաջորդ տարվա ցուցանիշի հետ կապված դուք հիմա ինչ եք ասում, եթե ես ճիշտ եմ հասկանում, ասում եք կլինի տնտեսական աճ, կհավաքագրենք այդքան հարկեր, չլինի չենք հավաքագրի, բայց պարոն Բադեսյան, այս տարվա անցողիկ տարվա պետական բյուջեի հիմքում կարծեմ 7% տնտեսական աճի ցուցանիշ էր դրած, և այդ ցուցանիշը ոչ թե կատարվել է, գերակատարվել է, նույնիսկ տարվա առաջի կիսամյակը, եթե մենք վերցնում ենք, դուք նորից ունեցել եք թերակատարում, այսինքն հյուսում է ըստ էության
հարկերով նաև տնտեսությունը, որովհետև երևի հասել եք մի կետի, որ առանց վարչարարության շահագործման եւ գերշահագործման հնարավոր չի լինում հավաքել, եւ դա էլ գիտի մեր անհրությունը եւ բիզնեսները, շատ լավ գիտեն, որ այո, ես համաձայն եմ, որոշակի պարզեցումներ եղել են, բայց դուք այդ ռետորական հարցի մեջ ես սպասում եմ, որ պիտի տայք հետեւյալը, օրինակ քիչ առաջ բերվեց այդ ավտոներկրողների օրինակը, դրանք բազմաթիվ են, երբ որ հարկային տեսուչը ինչ որ մարդկանց այսպես ասենք ցուցումով եւ այլն, ես տենց եմ կարծում, ասում եմ այսքան հարկից հրաժարվի, այսքան օրինակ վերադարձից հրաժարվի, այսքանը քեզ վերադարձնենք, օրինակ ավտոներկրողների օրինակը բազմաթիվ են, ինձ տասնյակ հարյուրավոր ավտոներկրողներ օրը ցերեկով բաց տեքստով շատ հաճախ տեսախցիկների առաջ այս մասին ասել են, դուք չգիտեք, եթե այսինքն դա համատարած ա եղել, կոնկրետ հիմա դա ի՞նչ ա, վարչարարություն ա, բարելավում ա, ի՞նչ ա, դա հենց տերորն ա, ասում եք տերորի օրինակ, բա բերում եմ, բերել եմ, երբ որ մարդուն կանչում են քնիչի կաբինետ կամ հարկային տեսուչի կաբինետ, ասում են սրանից հրաժարվի ես քո հասանելիքից, որ պետական բյուջեից քեզ պիտի վերադարձնենք, այն մնացածը օրինակ 40%-ից 60%-ից հրաժարվի մնացածը հետ տանք, այդ տերորն ա, բա տերորը բոզով փոչով չի լինում, պարոն Բադասյան, օրինակ եք ուզում, բերեցինք, կարամ էլի բերեմ, բայց ես այլի կընդհատ են, ես հայացքների զգում եմ, արագացնեմ, մյուս հարցերն էլ տամ, հիմա հաջորդը, դուք վստահաբար ձեզ ասում եմ, որ հարկային բերը վստահաբար դուք տեղափոխում եք, նաև դեն նախագծերը, որ բերում ա ձեր կառավարությունը, տեղափոխում եք առավելապես փոքր միջին բիզնեսի ուսերին, այն արտոնությունները, հատուկ հարկային ռեժիմները, որ նաև այստեղ նստած ա պարոն Թունյանը, հետևողականորեն արդեն գաղափարական հիմքեր ա դնում, որ էտի շատ վատ բան ա պտի վերացնենք, այդ նրանից ա, որ մենք ճողվում ենք, այսինքն դուք ավելի շատ հարկային եկամուտներ եք փորձում գրեք բյուջեի եկամուտների մեջ, քան հնարավոր ա հավաքագրել, հիմա հաջորդ տարին նաև հենց ես նույն բանով, հա, քաղաքականության վեկտորով, հաջորդ տարի 50%-ով բարձրանում ա մարդկանց գույքահարկի բեռը, այսինքն Այս ամեն ինչը, և եթե ամփոփ ասենք, իրականում հենց այդպես է, հարկային բեռը ավելանում է հիմնականում փոքր միջին բիզնեսի համար, հարկային տերորի դրսևորումները էլի նույն ուղղությունն ունեն, իսկ որոշակի արտոնյալներ, այդ թվում նաև ձեր հիմիկվա սրտի օլիգարխները, այսպես անխոչնդոտ օգտվելով հարկային մի շարք հնարավորություններից օրենքով և անօրեն, հարստանում են, և չգիտեմ ում են հարստացնում։ Չընդհատեցինք, չէ՞, պարոն Ավետիսյան։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Դուք ավելի լավ եք վարում, քան ձեր գործընկերը։ 24 թվականի համար, պարոն Ավետիսյան, կանխատեսվում է 7-ի փոխարեն 5 ու 8 իրականաճ։ Այսինքն ակնհայտ է, որ այդ 7%-ը, որ դուք ասում եք, այդ 7%-ը չկա, ես արդեն դրան անդրադարձա, և երբ որ դուք ասում եք փաստորեն, եթե տնտեսական աճը կլինի այսքան, ապա մենք կհավաքենք, եթե չլինի այսքան, բայց դա բնական է, մեր խնդիրը ըստ վերի դեմ պայքարն է, բնականաբար ինչքան աճում է տնտեսությունը, դրան համահունչ և դրանից ավելի շատ պետք է աճեն հարկերը, ոչ թե այլ հանգամանքով պայմանավորված, դա կարծում եմ ակնհայտ է, բերեցիք մեկ օրինակ, կարծում եմ երկրորդը չկար էլ դրա համար չբերեցիք, ու այդ օրինակը իրականությանը չի էլ համապատասխանում, բացատրեմ, թե ինչի, եթե բիզնես մոդել կա աշխարում, որը պայմանավորում է իր ստացված եկամուտները ԱՀ-ի վերադարձով, ես երկրորդ նման օրինակը չգիտեմ, և այդ բիզնեսը ճգնաժամի առջև է հայտնվել ոչ թե հարկային վարչարարության արդյունքում, ի միջալյոց մենք ոչ միայն ավելացված արժեքի հարկի հարց ենք բարձրացնում, այլ նաև շահութահարկի, այլ նաև օրինակ բացասական վերադիրների և այլնի, ապա պետք է ընդամենը մի փաստ նայել, թե անցած տարվա որ ժամանակահատվածում է, որ այդ բիզնեսը այլևս ակտուալ չի եղել Հայաստանում, երբ որ օգոստոսի 1-ից Ռուսաստանի Դաշնությունը ընդունեց ուտիլիզացիոն վճարումների մասին կարգավորումը, ու դրանից հետո հանկարծակի այդ բիզնեսը դարձավ
այլևս ոչ ակտուալ։ Եվ եթե մենք բիզնեսի մասին ենք խոսում, ինձ թվում է մենք իրական տնտեսական գործունեության մասին պետք է խոսենք, ոչ թե զուգահեռ արտահանումների, եւ այդտեղ էլ ես որևէ խնդիր չեմ տեսնում, եթե ամեն ինչը կատարվում է Հայաստանի օրենսդրության շրջանակներում առանց որևէ այլ չարաշահումների։ Դրան երկու տարի ես անդրադարձել եմ, բավական բաց բոլոր հարցերին պատասխանել եմ եւ կարևորում եմ, որ ազգային ժողովի պատգամավորները այդ հարցերը բարձրաձայնում են, որովհետև ընթացքում հնարավոր է լինեն դեպքեր, երբ որ այո, ինչ որտեղ վարչարությունը կարող է ոչ այդքան արդար լինել կամ ինչ որ մի հանգամանք մենք չնկատենք, մեր ուշադրությունը հրավիրեն դրա վրա, որը շտկում ենք ընթացքում, ցավոք սրտի ոչ մեկ սխալներից ապահովագրված չի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, քանի որ պարոն Ավետիսյան ինձ էլ անդրադարձավ շրջարկի գաղափարական կամ վերացման գաղափարական հիմքերը դնելու մասով, ես նման ինձ գերագնահատում եք պարոն Ավետիսյան բոլոր իմաստներով, բայց ուզում եմ ասել, որ շրջարկի հետ կապված մենք առաջիկայում կունենանք լսումներ, հանձնաժողովը որոշումը կընդունեք ու կխնդրեմ մեր ընդդիմադիր բոլոր գործընկերներին ակտիվ մասնակցել այդ լսումներին, կհրավիրենք նաև ՓՄՁ ու այլ ոլորտների ներկայացուցիչներին, մասնագիտական համայնքի ներկայացուցիչներին եւ միջև հանձնաժողովը որոշում կայացնելը անպայման կլսենք բոլոր կարծիքները ու կարծում եմ, որ այդ քննարկումը իր արդյունքը տալու է։ Հաջորդ հարցը Արթուր Խաչատրյան, հետո նախապատրաստվի Հովիկ Աղազարյան եւ հավերժում եմ Արուսյակ Մանավազյանը վերջին հարցը կտա ու այս մասը կամփոփեն, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Պարոն Բադասյան, իհարկե